Քնչական կոմիտեն որոշում է կայացրել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի նախկին տեղակալի որդու թմրանյութի գործով։ Շամշանկետ.com-ը օգոստոսի 22-ին գրել էր, որ արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 16:55-ի սահմաններում Երևանի բնակիչ 38-ամյա Գյորգի Աբրիամովը իր վարած ավտոմեքենայով Շապրոնի փողոցում 77 հասցե մոտ բախվել է կայանված Opel Magnish-ի ավտոմեքենային։ Նրա կողմից վարած ավտոմեքենայում հայտնաբերվել էր թմրանյութի նման ողզանգվածներ եւ այլ կասկածելի իրեր։ Համլուրատվականը դիմեց քնչական կոմիտե հասկանալու համար, թե ինչ փուլում է գտնվում այս գործը, ի պատասխան քնչական կոմիտեից պաշտոնապես հայտնեցին։ 2024 թվականի օգոստոսի 22-ին նոր վարչական շրջանում ծառայություն իրականացնելու ընթացքում Պարեկային ծառայության աշխատակիցները Երևան քաղաքի Շոպրոն փողոցի 77 հասցե մոտ նկատել են, որ Honda-ի Magnish ավտոմեքենայի վարորդը դրսևորել է ոչ ադեկվատ վարքագիծ։ Վերջինս հայտնել է, որ օգտագործել է թմրամիջոց, ինչպես նաև նշել է, որ իր ավտոմեքենայում գտնվում է իր կողմից օգտագործված թմրամիջոցի կաթուցիչը, թմրամիջոցի մի մասը, ինչպես նաև ավտոմեքենայի նստատեղերի պահոցում առկա է թվով 6 սրվակ մեթադոնային լուծույթ, որը պատկանում է իրեն։ Նույնը նշված անձը տեղափոխվել է ոստիկանության Նոր Նորքի բաժին, որտեղ պարզվել է նրա ինքնությունը։ Դեպքի արթիվ Ավան և Նոր Նորք վարչական շրջանների քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 392-րդ հոդվածի առաջին մասի և 396-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննությամբ ձեռք են բերվել փաստական տվյալներ առ այն, որ նշված անձը Գ.Ա.-ն իր անձնական օգտագործման համար ապօրինի ձեռք է բերել և իր կողմից շահագործվող ավտոմեքենայում պահել է 0.43 գրամ քաշով թմրամիջոց, ինչը հայտնաբերվել և վերցվել է վարույթն իրականացնող մարմնի կողմից նշված ավտոմեքենայում կատարված խուզարկության արդյունքում։ Փաստերի հիման վրա նշված անձի ԳԱ-ի նկատմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 396-րդ հոդվածի առաջին մասով հարուցվել է հանրային քրեական հետապնդում և նրան ներկայացվել է մեղադրանք։ Վերջինիս նկատմամբ կիրառվել է բացակայելու արգելք և 3 միլիոն դրամ չափով գրավ խափանման միջոցները։ 2024 թվականի սեպտեմբերի 25-ին քրեական վարույթի նյութերն ուղարկվել են հսկող դատախազին մեղադրական եզրակացություն հաստատելու և դատարան ուղարկելու հարցը լուծելու նպատակով։ Նշենք, որ Գյորգի Աբրիամովի հայրը Էրիկո Աբրիամովը կոչումով գեներալ լեյտենանտ է և բարձր պաշտոններ է զբաղեցրել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում, այդ թվում եղել է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալը։